ծովային հանգույց դնելու համար, առաջին հանգույցը դնելուց հետո, անհրաժեշտ է, այս դեպքում արդեն նույն կողմի ֆիքսված թելը վերցնել հետևից բութ մատով, այնուհետև դիմացի թելը խաչել առաջին թելի հետ բութ մատի հետի մակերեսի վրա, ազատ ցուցամատը հպել բութ մատին և անցկացնել օղի միջով դրսից դեպի ներս, ֆիքսել առաջին թելի ազատ ծայրը բթով և ցուցամատով և հանել օղի միջից ներսից դեպի ներս, ձգել հանգույցը և գալարը ֆիքսել ցուցամատով։